Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի արևելյան մաքսատուն վարչության Բաքրատաշեն մաքսային կետբաժնի պաշտոնատարան օգտագործելով իր ծառայողական լիազորությունները տնտեսվարողի կողմից ապրանքների ապօրինի ներմուծումը թույլատրելու համար պետք նախկին աշխատակցի օժանդակությամբ տնտեսվարողից պահանջել և ստացել ընդհանուր առմամբ 400,000 դրամ կաշառք ու կատարել պաշտոնական կեղծիք։ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի աշխատակիցների կողմից իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում քրեական վարույթով կատարված նախաքննությամբ բացահայտվել են կաշառք տալու և ստանալու վերաբերյալ մանրամասն տեղեկատվություն։ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի աշխատակիցների կողմից իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում նախաձեռնված քրեական վարույթով կատարված նախաքննությամբ բացահայտվել են պետք պաշտոնատար անձանց կողմից կաշառք ստանալու, պաշտոնական կեղծիք կատարելու, ինչպես նաև պետք նախկին աշխատակցի կողմից ապօրինի վարձատրություն ստանալու դեպքեր։ Նախաքննությամբ պարզվել է, որ Վրաստանի Հանրապետությունից ավտոբայստաբանների ներկրման զբաղվող տնտեսվարողը դիմել է նույն մաքսային կետբաժնի աշխատակցին, որպեսզի վերջինս աջակցի հիշալ ավտոպայստամասերը անխոնջդուտ Հայաստանի Հանրապետություն տարածք ներմուծելու հարցում, վերջինս էլ, ով նախկինում, ինչպես նշեցի, աշխատել է նույն մաքսային կետբաժնում, խոստացել է դիմել մեկ այլ գործող մաքսային տեսուչի, որպեսզի վերը նշված ապրանքները անխոնջդուտ ներկրվեն Հայաստանի Հանրապետության տարածք։ Արդյունքում նախկին մաքսային ծառայողը դիմել է վերը նշված մաքսակետի գլխավոր մաքսային տեսուչ ԳԿ-ին և վերջինիս խնդրել քաղաքացու կողմից տնտեսվարողի կողմից ներմուծած ապրանքների վերաբերյալ կեղծ տեղեկություններ մտցնել մաքսային պաշտոնական փաստաթղթերի տեղեկատվական բազայում, իբր տնտեսվարողի կողմից ներմուծած ապրանքների չափականակը համապատասխանում է օրենքով սահմանված քաշերին։ Բացի այդ, պետք նախկին աշխատակիցը և տնտեսվարողը պայմանավորվել են վերը նշված մաքսային տեսուչի հետ սահմանված չափականակները գերազանցող ապրանքները առանց մաքսազերծման Հայաստանի Հանրապետության տարածք ներմուծելը թույլատրելու դիմաց յուրաքանչյուր ներմուծման ժամանակ տալ մինչև 100,000 դրամ կաշառքի գումար։ Տնտեսվարողի կողմից մաքսային վճարները վճարելուց խուսափելուն աջակցելու նպատակով գլխավոր մաքսային տեսուչը դիմել է նաև նույն մաքսակետի երկու այլ մաքսային տեսուչների, որպեսզի նրանք նույնպես մաքսային պաշտոնական փաստաթղթերի տեղեկատվական բազայում գրառումներ կատարեն, թե իբր քաղաքացու կողմից ՀՀ տարածք ներմուծված ավտոպայստամասերը չեն գերազանցում օրենքով սահմանված 25 կիլոգրամ չափը և 500 եվրոն։ Գլխավոր մաքսային տեսուչ ԳԿ-ն հանդիպել է տնտեսվարողի հետ և վերջինիս օգտին իր իշխանական լիազորություններով պայմանավորված ազդեցությունը օգտագործելով դրսևորեց թողտվության, հովանավորության և ապօրինի անգործության համար ստացել 100,000 դրամ գումար։ Ընդհանուր առմամբ գլխավոր մաքսային տեսուչ ԳԿ-ն քաղաքացուց ստացել է 400,000 դրամ կաշառքի գումար։ Փաստացի ստացվում է, որ վերը նկարագրված 100,000 դրամից զատ նույն եղանակով տեսուչը տնտեսվարողի կողմից մի շարք այլ դեպքերում նույնպես առանց մաքսազերծման ավտոպահեստամասեր ՀՀ ներմուծելը թույլատրելու դիմաց նորից ստացել է ևս 300,000 դրամ գումար։ Վերը նշված առարկների համար ԳԿ-ին, տնտեսվարողին, ՆՄ-ին և պաշտոնական կեղծիք կատարող տեսուչներին մեղադրանքներ են ներկայացվել։ Քրեական վարույթով նախաքննությունն ավարտվել է, դատախազի կողմից հաստատվել է մեղադրական եզրակացությունը և վարույթի նյութերը ուղարկվել են դատարան։